Valeri Kohargeli հեռուստադիտողներ, եթերում ես եմ եւ կրկին խոսելու ենք մեր մշակույթից։ Մշակույթը պահողից, այն սերունդներին հանձնողից։ Եվ այսօրվա հյուրս բացառիկ մարդ է, ում հանդիպմանը շատ երկար եմ սպասել։ Երկիջերկը հան Դավիթ Ամալյան։ Բարև ձեզ, պարոն Ամալյան, շնորհակալ եմ հյուրս լինելու համար։ Ինչպե՞ս եք։ Բարքացու, շնորհակալություն։ Նանա ջան, ներողություն եմ խնդրում, ինձ սկզբում բանանելու համար, ուղելու համար, նույնիսկ եթերում եկեք պարոնը հանենք էլի։ Շատ բարի։ Դավիթ Նանա։ Պիտի ասեմ, որ անընդհատ Դավիթի ինձ այդ մասին ասում է, բայց այնուհանդերձ եղավ Դավիթ։ Դավիթ, խոսելով ներկայիս իրավիճակի, ներկայիս ստեղծված անհասկանալի քաոսային վիճակի մասին, շատ կցանկանայի որպես արվեստագետ եւ ինձ թույլ կտամ ասել մշակույթը ներկայացնող մարդու, ինչպես կմեկնաբանեք, ինչպես կորակավորեք ներկայիս մշակույթը։ Բլոգերային մի բառով փորձեցի ամփոփել, այսինքն բամբասկոտության եւ բամբասանքի իշխանություն դարձավ այս ամեն ինչը, եւ դրամաբանորեն, երբ որ մի հրաշք խոսք կա պապականացման, ձուկը գլխից է ուտած, դրամաբանորեն հենց այդ գլուխը այս պահին, քանի որ հակապետականը, մենք մեր հասարակական քայլերը ենթագիտակցելենք, քայլում ենք դեպի հակապետականություն, դեմարկային որակավորումներից սկսած մինչև ամենահասարակ դրսևորումները։ Ինչու հասանք այսօրին, ինչով էր դա պայմանավորված։ Մարդկային գործոնը շատ կարևոր նշանակություն ունի այս դեպքում, Նանա ջան։ Երկու տեսակի են մարդիկ բաժանվում, ինչ ուզում ես արա, մեկա բոլոր փիլիսոփայությունները մարդկանց բաժանում երկու տեսակի, որը Սևակը հրաշալի նկարագրել է, շալակաստանով եւ շալակնելած։ Շալակաստանովը ուրախ է, որ բաժակը կիսով չափ լցրած է, շալակնելածը միշտ դժգոհ է, որ բաժակի կեսն է լցված, կեսը չկա։ Եվ սրանք իրենց դրսևորումներով ցավոք սրտի շալակաստանողների քանակը միշտ որպես կենսաբանական երևույթ քիչ են լինում, որ ծորենի արտես մտնում, լիքը հասկեր է, ծանրությունից գլուխը կախում են, չէ՞, դատարկները անպայման հպարտ են լինում և տնգված։ Եվ հլու ուշադրություն դարձրեք, որ հաջորդ անգամ սերոնի արտում կգտնվես, դե հիմա արդեն սեզոն է, չի, երբ որ կլինի, եթե կհայտնվես սերոնի արտում, տես լիքը հասկի կող քանի հատ, քանակով ավելի շատ դատարկ հասկեր կան։ Ամեն 5-6-րդն է գլուխը կախած լինում ծանրությունից։ Իսկ մեծամասնությունը։ Այսինքն մեծամասնությունը հպարտ քաղաքացիներն են։ Հպարտ քաղաքացիները։ Ցավոք սրտի։ Ցավոք սրտի։ Դե հիմա ես դրա համար ներողություն եմ խնդրում։ Համեցեք։ Մեծամասնությունը երբեք իշխանություն չի կարելի տալ։ Ամբողջ աշխարհում այդպես է, դեմոկրատիան ցիվիլիզացիայի քաղցկեղն է։ Քաղաքակրթության, որը իր բոլոր վատ կողմերն ունի, իհարկե քաղաքակրթությունը ձևանի ուտելուց տգեղ չես ուտում, երբ որ ենթադրենք հիգիենան պաշտպանելու համար ինչ-որ բաներ կա, բայց քաղաքակրթություն չի մարդկային որակավորման հաշվին քաղաքակրթություն զարգացնելը։ Եվ սա քաղաքակրթության բացասական հատկանիշն է, որովհետև այս օրինակը բազմիցս նշել եմ, միգուցե ընկերներիս կողմից կրկնվելու համար քննադատության արժանանում, բայց միշտ ասում եմ, մարդու մարմնի ո՞ր մասն է իրան կառավարում, եթե վերջնենք ուղեղն ու սիրտն են, չէ՞։ Այո։ Առաջնորդները, նրանք ծավալով եւ զանգացով միգուցե մարմնի 0.5%-ն էլ չեն, թե քաշով, թե տարածությամբ։ Ու ընդունենք իրանց օգտակար առաջին բաները, լիարդը, չգիտեմ, երիկամը, մյուսը, բայց ոտին ու հետույքին ոնց կարելի հնարավորություն տալ ուղեղի սրտի վրա ղեկավար ընտրելու։ Ես ուզում եմ հասկանամ, ոտը ինքը կատարող է, եւ շատ կարեւոր է բոլորիս համար, ոտքն էլ, ձեռքն էլ, ականջի բլթակն էլ, ամեն ինչ կարեւոր է, բայց այդ կարեւորին ղեկավարող կա, չէ՞։ Այո, այդ դեպքում ոնց ընտրեցինք։ Չէ՞, որ այնուհանդերձ ընտրեցինք, չէ՞։ Որովհետեւ դեթ եմ ասում, արտաքին աշխարհի ճնշումների ենթակայության տակ եղավ, ինչ որ եղավ, ակնհայտ էր, որոշակի նույնիսկ թույլատրելի եղավ, չեմ ասում, թե մեր իշխանությունները դավաճանեցին կամ ինչ-որ բան եղավ, համենայն դեպս այդ ընտրությունը կայացավ աշխարհի ճնշման տակ, և հավանաբար
ինչպես ժամանակին քրիստոնեությունը առաջին ընդունեցինք, ես ինքս այս պահին առավել ևս հակակրոնական ոչինչ չեմ խոսի, բայց ոչ էլ հասկանում եմ լավ էր, վատ էր, ինչ են շատ մարդմաբաներ ասում են, եթե այդ ժամանակ չընդունեինք, հետո ընդունեինք, միգուցե ավելի լավ կլինի, տիրոջ արածի հետ գործ չունենք, չխառնվենք. Բայց դեմոկրատիայի դեպքում էլ հավանաբար, եթե Վրաստանի դեպքերը չհաշվենք, հավանաբար իրական դեմոկրատիա, որ որպես երևույթ տեղի ունեցավ, դա մեր մոտ էր, մեծամասնությանը տվեցին հնարավորություն. Եթե հիշենք Չարենցի «Ամբողջները խելագարված» պոեմը, հաստատ վստահ կլինենք, որ ամբողջը երբեք ճշմարիտ չի լինում. Այո, թերևս, տեսնում ենք արդեն, արդեն մենք մեր մաշկի վրա ենք դասկում. Գիտես ինչ, ամբողջը ղեկավարվի ամեն դեպքում. Լավ, Դավիթ. Ղեկավարելու դեպքում, ում ես տեսնում այդ ղեկավարի դեպքում, արդեն քիչ առաջվա ասած դարս բլոգերային մտածողությունը, այսինքն միայն հանրահայտ լինելը մարդկանց համար երբեմն երազանք է. Եվ ես մարդամեկի համար էլ, այսինքն միայն Երևանը, միայն ինչ-որ բան անելը, միայն վաստակելը, նյութապաշտությունը, դա ակնհայտ էր և դա լինում է սովորաբար դատարկների մոտ։ Լավ, սխալվեցինք, կներեք ձեզ ընդհատում եմ, հիմա ուղվելու, շտկելու հնարավորություն ունենք, ինչու չենք ուղում, ինչու չենք շտկում, տեսեք, փորձեր լինում են, ամեն րոպե, ամեն վարկյան, ինչու է հասարակությունը այս աստիճան անտարբեր, ինչու չեն միանում, ինչու չեն հավատում, ինչով այս մարդկանց հավատը, օրինակ ես, դուք մեր նման մարդիկ, գնում են ամեն ինչ անում են, պայքարում են, գիշերները չեն քնում եւ այլն, մնացածը ոչ, մնացածը նկատի ունեմ այն մեծամասնությունը, ինչու։ Ես մի ցավոտ բան պիտի ասեմ, ուրեմն այն մարդիկ, ովքեր հակառակ կողմնորոշում ունեն, այն ինչից որ խոսում ենք, ենթադրենք այս պահին մեր խոսացածի տակը միգուցե կհայտնեն, թե չի, արդեն բան են դարել, չգիտեմ, հավանաբար կհայտնեն, բայց իրանք ֆիզիկի նման տենց երբեք ոչ մեկ չհայտնվեց այդպես էլ, բայց այդ մարդիկ, մի երգիցս ցիտեմ, «Չարը անկեղծ է, բարին բարեպաշտ»։ Ինձ համար անկեղծ չարը ավելի ընդունելի է, որոշակյալ այն բարեպաշտը, որ թաքնված է ինչ-որ վտանգից խուսափելու, չգիտեմ, ինչ-որ բանի հետևում, գիտեք ինչ, երբեմն կասկածամտությունը ավելի վատ երևույթ է, քան չարությունը։ Եվ երբ որ չես միանում միայն նրա համար, դա չգիտենք հետև լովա կանգնած, չգիտենք մեջ տեղ լովա կանգնած, այ բալա 100 000 հոգի, որ հավաքվում է, մեջը ճեպքին էլ կանգնած կլինի, ամեն ինչ էլ կանգնած կլինի, ամեն ինչ էլ կանգնած կլինի, դուք հիմա եթե Վազգենի մասին Վրեժ Իսրայելյանը մի հրաշալի պատմվածք ունի գրված, մի վարկյան ապրում, շատ հրաշ պատմվածք, դեք մեջը մի հատված կասպա, տեսնում ես են ակնոցավոր բանին, Վրեժը Վազգենի անունից է գրել, մեկ վարկյան, թե ինչ է զգում հերոսը, երբ որ բանի է, տերորիստի հայերեն անունը ինչ էր, վերջը, այդ մարդու հրազենի բանը պահված է իր գլխին, այդ մի վարկյանի մասին է, ասմա տեսնում ես են պատգամավորին ցմփոր, որ մտել է սեղանի տակ, ու սենց է մտածում, է մեկին, ասմա ես դրանց միջոցով մենք բանակ ենք կարուցել, անկախություն ենք վաստակել, ասմա լավ պետություն բոլոր հայերիս չի լինում, լավ պետություն լինում է բոլոր հայերիս, ցավոք սրտի, այսինքն մենք բացասական կողմեր իհարկե ուներ պետությունը, իհարկե ուներ, կային մարդիկ, որոնք ենթադրենք նյութական հնարավորություններ էին ստացել, վաստակում են նյութ, բայց երևի թե այդ մարդիկ նաև նպաստում էին պետական շատ կարևոր հատվածների չէ, դե հիմա 90-ականներին 1 միլիարդ 600 միլիոն դոլարի զենք միայն Վազգենի ստորագրության մտել է բանակ, որ Ադրբեջանի օգտագործածի 1/10-ն է, բայց լավ, Վազգեն Սարգսյանը որպես անհատ, ինչքան էլ նախարար է, ինչ էր, որ Ավստրալիայի նախարարը չէ, այո, իհարկե, ոնց անհատը կարողացավ չէ այդ քայլը անի, և ու միջոցով արեց, երբեմն նույնիսկ ինչ-որ մեկի ներված հանցանքի դիմաց ստացավ ինչ-որ բան, որ դա գնաց 3 հատ տանտարը, օրինակ, այո, ուզում եմ ասեմ, բաներ կա, որ մենք մարդկային գործոն ավելի կարևոր է, հիմա ձեր կայքի անունը պիտի մի քիչ ներողություն եմ խնդրում, իրավունք բառը ես
ինքը որպես գրական բառ լավ է, բայց իրավունքի պաշտությունը սարսափելի վատատկանիշ է։ Այսօր այդ բանը, լուսաֆորը, որ սեղմում են իրավունք վաստակելու համար, երբ որ մեծ կին ա սեղմում, քայլելու ընդունակ չի, երեխայի մայրը, բայց երբ որ ջահել տղեն կարա մի քիչ արագ անցնի, բայց սեղմում ա, որ 20 հատ ավտո կանգնել ինքը անցնի, այդ իր հնարավորությունն ա ուզում օգտագործել։ Սա հոգեբանական բան ա։ Ներողություն, վերջին միտինգի ժամանակ ամբողջ ընթացքում այդ լուսաֆորը ծնծնկաց, այսինքն մարդիկ գալիս են, ճանապարհը փակ ա, տեղով մեքենա չի անցնում։ Են անցորդները գալիս են, դա համել հակակրանքա միտինգի հանդեպ, երևիթը, սեղմում են, կանգնում են այդտեղ, մեքենա չկա, փակ ա, կանգնում են այդտեղ, իրանց կանաչը վառվում ա, իրանք անցնում են, ուզում են ասել, մենք օրինապաշտերն ենք, որ այստեղ կանգնած չենք։ Դա արդեն օրինապաշտություն է։ Այստեղ էլ է հետաքրքիր բան ստացվում, ինքը նաև որոշակի առումով տարբերվում ա, ամեն մարդ պիտի իմանա ճիշտ օգտագործի իր իրավունքը։ Իրավունք ասելը դա չի նշանակում, եթե դու պահանջում ես դիմացինից որևից է քայլ, քո իրավունքները պահելով, ապա պիտի գիտակցես, որ դիմացինն էլ ունի իրավունք։ Գիտեք ինչ, իրավունքի նորմալ իրավունքն է պետք ճիշտ հասկանալ։ Ներողություն եմ խնդրում, ոնց որ խոսքի ազատությունը, այ բոլորն ասում են խոսքի ազատություն, որը շատ հաճախ շփոթում են մեղմ գրեհկության և մեղմ ասացքության, իհարկե։ Հիմա ես իրավունք ունեմ, չէ՞, խոսքի ազատությունը, բայց ես ինձ երբեք թույլ չեմ տվել հանրային, թեկուզ սոցցանցային ինչ-որ բանով, թե գրավոր, թե բանավոր, ամեն դեպքում էթիկա կա, որ քո ենթադրենք մի բան, եթե քրոջդ կամ կնոջդ կամ աղջկաց մոտ չես ասում, ուրեմն բարերի հանրային եթերով պահի քեզ անենց, որտեղ այդ պահին կարող ա լսի, լավ, հայել ես, քուրդ զանգել ես, ասել ես, չնայես, մեջ հայվել եմ, բայց ինչ-որ մեկի քույրը պիտի նայի, չէ՞։ Այո, և ինչով ապակաս քո քույրից։ Այսինքն դու քո կողմից արդեն գրեհկություն ա, և կապ չունի այդ որ դաշտում ա։ Իսկ այդ հայրենիքները երբ հայտնվեցին հանրային դաշտում, ու չեմ ասում 6 տարում, բայց 6 տարում բավականին ակտիվացան, սունկի պես աճեցին, մինչև էդ էլ կային, մինչև էդ էլ կային, թե իշխանության դեմ, թե իշխանության կողմ, այսինքն ամեն ինչ էլ կային, բայց այդ ժամանակ կոնկրետ հաստերով խոսենք, Դավիթ, եթե կարող է ազգային ժողովի նախագահ իրեն թույլ տալ և պատգամավորին կնոջը ասել զիբիլի վրի կատվին տարեք, կամ թքի քաղաքացու վրա, կամ չգիտեմ ինչ, էլ ինչի մասին ենք մենք խոսում, դա բացարձակ ոչ մի աղերս չունի խոսքի ազատության կամ մարդու իրավունքի դրսևորման հետ։ Մենք այն թեմաներից են խոսում, որտեղ տված ամուն այս պահին, որ ասում է հացի դրա ամենանում պետք չի տալ։ Լավ, չեմ տալիս, ես տալիս եմ մշակութային գործիչների, վաստակավոր գործիչների, ես տալիս եմ արվեստագետների, մտավորականների անուններ, որոնք մարդիկ, ովքեր այո ներդրում են ունեցել և փոխանցել, բայց հիմա ուր են։ Այս օրհասական պահին, երբ մենք կանգնած ենք լուրջ երկիր կորցնելու, մշակույթ կորցնելու, ամեն ինչ կորցնելու առջև, այդ մարդիկ կարծես լուրջ, ամեն մեկը իր կոմֆորտ զոնայում նստած, չկա, կա Դավիթ Համալյան, կա եւ այլն, կան արվեստագետներ, բայց մնացածը արվեստագետ բառը ինձ համար մի քիչ նշաձող բարձր է, ես վերջերս որ միջատեպ է ապրում մեր մասին խոսելիս, որ ասեց մտավորական, շատ ճիշտ ասեց, որովհետև ինքն էլ գիտի, որ մտավորական իմ նշաձողը ինձ համար բարձր է, մտավորական ուրիշ արժեք ա, մենակ չափ տալով մտավորական չեն լինում, մենակ նվագելով կամ ռեժիսոր լինելով մտավորական Թումանյանը կարող էր լինել, մտավորական կարող էր լինել Չարենցը, այդ նշաձողը երբեք չեմ զում, ես մտավորական արվեստագետ, արվեստ ա իմ զբաղմունքը, իմ մասնագիտությունը, երբ եմ գնում, միգուցե կեցվածքս որոշակի օրեն նման այդ մարդ, բայց երբեք եսից թույլ չեմ տա համարել։ Ես շատ գնահատում ձեր հավեստությունը, միշտ եմ ասել։ Հավեստություն չի, ճշմարտությունից եմ խոսում, նամակ։ Իսկ ինչ վերաբերում ա նետրալ մարդկանց, քիչ առաջ ասեցի, նետրալ մարդկանց մասով ընկերներ ունեմ, մենք մեծ ընկերների զանգված ունենք, որ մասնակցում ենք սրբազանի կողքն ենք, պայքարում ենք, փորձում ենք ինչ-որ բան անել կամ փոխել, համենայն դեպս ագրեսիվ տրամադրված չենք որևէ մեկի հանդեպ, ուղղակի հասկանում ենք, որ այսօրվա մեր պետությունը բացառապես ադրբեջանական
ուղացություն ունի, դրա Բայց երբեք իրանց հետ վեճի չեմ բռնվում այնքան, որ իրար կորցնենք։ Նու հետո եթե իհարկե հոգեկան շեղման չի հասնում այդ մարդը, որտեղ երբեմն հանդիպում ես, որ տեսնում ես, չէ, այս մարդիկ հիվանդ են։ Ես այսքանից հետո միշտ ասում եմ ոչ խարիզմատիկ մարդկանց հեռու մնացեք մեզնից։ Միայն ոչ խարիզմատիկը կարա մնա կարող է այսքանից հետո հավատար մի մարդու, ով ձայն ում վրայից ձայնը գալիս։ Երբեք իր որևէ հանած միտք չեն հիշի։ Եկեք հիշենք այս վերջի 2-3 դրածները։ Իսկականից տանը նստած սկսել եմ մենակս հրհրալ։ Facebook-ը բացել էի, մեկ էլ եսի մի չէր գրել։ Բանակը դա անվտանգության երաշխի, չի իսկով է ասել, որ բանակի գոյությունը խախտում է։ Ես ինչ անտրամաբանական ան մարդկային, հետո գիտես ինչ, երբ որ ուղակի անտրամաբանական արվում, ասում ես գիր։ Բայց երբ որ դեպիլ արվում, անտրամաբանության հետ նաև չարիք արվում։ Սրանք գիրն ու դեպիլը տարբեր բաներ են։ Գիրը ես գժերի հետ շփվել եմ, շատ հրաշալի մարդիկ կան մեջները, ընդեմ նույնիսկ բախտ եմ ունեցել համերգ ունենալու գժանացում։ Իսկապես։ Եվ իրանց մտած մի անգամ մեկը ասեց, մենք գիր չենք, դուք եք շատ։ Ահա։ Միրանք բարո է, դրա համար ես մարդամեկին գիժմի ասեք, գիժերին ավսուս է։ Միրեք, ես ամեն ինչ կարող եմ և հումորով ընկալել և ամեն կերպ կարող եմ ընկալել մի խոսքով, բայց ես ոչ մի կերպ չեմ կարողանում ընկալել այն ու հանդերձ այն լռությունը, երբ մարդիկ տեսնում են եռաբլուրի աճը, ինչպես եռաբլուրը մեծացավ, երբ մարդիկ գիտակցում են, որ մենք ունենք գերիներ և ոչինչ դրա համար չեն անում, չեն հարցնում, չեն պայքարում։ Երբ մենք կորցեցինք մեր հողը, երբ մենք ունեցանք Արցախից տարահանված մեր հայրենակիցները կանգնեցին փաստի առաջ ու չգիտեին ուր գնային, ինչ անային, իսկ պետությունը ոչ մի կերպ չէր կարողանում լիարժեք այդ մարդկանց գոնե ինչ-որ բանով ապահովել, կրկին լռում էին շատերը։ Ես դա չեմ կարող հասկանալ։ Մի ցավից պիտի խոսեմ, երեք բախտակից ընկերոջս հետ զրուցում էինք։ Եվ ասեց, իմացար, որ 22-ին եռաբլուրի այցելության ժամանակ այդ ինչ-որ բանի առաջ ծնկի եկող ծնող կար։ Ես չեմ տեսել, բայց փաստորեն եկել է տենց բան։ Ես նույնիսկ այդ ծնողին մենակ նրա համար որդիակորցրել, բարոյապես և տղամարդավարի իրավունք, այս դեպքում իրավունքը կարող եմ օգտագործել, իրավունք չունեմ մեղադրելու, կարող եմ չհասկանալ ընդամենը, բայց ես իրա մտածելակերպի համար իրավունք չունեմ, որտեւ ինքն էլ ա որդի կորցրել, ես ոչ մեկի, միշտ ինձ համար դա խորան ա, խորան ա, և եթե այդ խորան կարողանում ես կոշիկով մտնել, առաջին ենել կեղտոտ կոշիկով, առաջին մեղավորը դու ես, խորանը զողվածի ընտանիքը, կապչունի, այդ կինը գալիս է, ասում է, ոչ ինչ, որ իր տղան զողվել է, կարևորը դու պատես։ Կեզ գտա։ Բայց ես ըտեղ չեմ մտնում, բայց մյուս դեպքերում ուզում եմ հասկանալ, իրենք ոնց են կարողանում, լավ, զողվածի ծնողը չէ, այդ մյուս չզողվածի ծնողը կամ ինչ-որ նետրալ, ինչ-որ մեկը շատ հեշտ հարյանք կրել որևէ զողվածի ընտանիքի անդամի վրա։ Սա գիտեք ինչ է, արդեն չարիքի դեգրադացիան է։ Արժե զրկված համակարգ։ Նույնիսկ չարը սկսել է դեգրադացվել, որտև գիտեք ինչ հնդկական կինոները միշտ ծաղրում էինք, որ ընդեղ չարը չարը չէ, այդ պայմանունքը սենց է շատ հասարակ և պարզունակ էր ներկայացված։ Բայց հիմա արի ու տես, որ այդ կերպարները կա, որտև ինչ-որ երեխայի սառնասրտով են վերցնում է, որ գլուխը կտրի, բանց է։ Հիմա մարդ կա, որ իմ բանի տակ գրել էր, էնպես արել, որ իրա տղան զոհի, որ լեզուն երկարի կարողանա, հիմա հասկանում ես, ենթադրենք, լավ, ֆեյք ա, ֆեյք չի, լավ, ինչ-որ բան։ Չէ, ֆեյքն էլ ա, չէ մարդ, ֆեյքը հո, հա, ինքն էլ ա, չէ մարդ։ Բա իրան փոխտվողը, իրան բանանողը, բա չէ։ Բա ոնց են ուտում այդ փողը։ Ժողովուրդ, ես ինչ եք գրել, ես ոնց եք կարողացել դա գրել։
Այսինքն չարի դեգրադացիա սկսեց։ Կամ ո՞նց է դուք հետո։ Մեր հեքիաթները ո՞նց է չարը, հասարակ չարը։ Բայց դրամաբանված չարը, եթե գալիս էր ասում էր Բանակում սմարթֆոն ունեցող երեխան, երբ որ նախկին իշխանությունների ժամանակ այդպես չէր լինում, ու բացառություններ լինում էր թաքուն, բայց 44-ի ժամանակ այդ սմարթֆոնները Ադրբեջանի կողմից շատ մեծ ուժգնությամբ օգտագործվեցին։ Զոհերի լիքը պատճառ եղավ երեխեքի հարազատ կապի հոսքը, ոչ թե խփելու առումով, այլ ինֆորմացիան ներշնելու։ Ցավոտ բան պիտի ասեմ, որ նույնիսկ մի քանի երեխա մինչև պատերազմը Սմարթֆոնը կապել են ինչ-որ աղջիկների հետ և հասկացան, որ դա մի ամբողջ խումբ է։ Դրսից ուս աղջիկներ էին, որ գերել էին և մենք էին արել, որ հեռախոսով շատ վատ բաներ անեն, և դա հիմա այդ երեխեքը նստած են։ Հա, այսինքն դա նես չի, որ այդ ինֆորմացիան թաքցրած էր, տպվեց, բան, այսինքն իրանք կարողացան նույնիսկ այդ ճանապարհը օգտագործել։ Բայց ժամանակ, որ բանակային հոգեբանություն կա, նույնիսկ սննդի հոգեբանություն կա, մարդիկ գիտեին, որ բանակային կուլտուրային կլուբնիկ, բան, այդպես բաներ պետք չի։ Իհարկե։ Զինվոր ենք, տղա ենք, այ աղբեր, մի օր սոված կմնանք, մի օր շատ կուտենք, մի օր հնարավորություն կլի տնից խորոված կուղարկենք, մի օր չի լի մեր սալատ, չգիտեմ ինչը կուտենք, կարևորը օրգանիզմը պահող կարակ, բան, ինչ-որ բաները լրացվել, որ երբեք դες չի եղել, որ սոված են եղել։ Բայց այդ ավելորդ բաները, սմարթֆոն վերցրեք, սենց հարեք, նեց հարեք, չհասկացաք, որ այս մարդն եկավ առաջինը բանակի հարցը լուծելու, բանակից վրեժ լուծելու։ Ասեմ, որ ես շարունակում եմ բանակի կողքին մնալ։ Պոստում կանգնած զինվորի դեմքը, ոչ թե բանակի ոսլայած ձեռքերով առաջնորդների։ Այո։ Դուք 93-ից 94 թվականին եղել եք Մարտի դաշտում։ Ձեր ոգին փոխանցելով ձեր ոգին 90-ից եմ եղել, բայց 90-ից 94-ին արդեն Մարտակերտում եմ եղել եւ մասնակցել մարտական գործողությունների 5-րդ բրիգադում եմ եղել, դե։ Եվ այդ մարտում անուն ազգանունը վերնագիր դարձավ ինձ համար, Մովել Գրիգորյանին ճանաչել են դեռ 94 թվականից, երբ որ հայտնվել ենք Մասիսի գումարտակով, հայտնվեցինք 5-րդ բրիգադում, Մարտակերտում, ցավոք սեպի իմ հետ կատարվածը շուտ եղավ, ես վերադարձա, տարիքը 4 ամիս հետո, ավելի վատ դեպքով վերադարձա, մի հոգի զոհ ունեցանք, մի հոգի ամպուտացիա, երկուսն էլ էլի իմ կարգավիճակով հանտուզիայի տենց վերադարձան։ Բանը, ուզում եմ ասեմ, այդ ժամանակվա այդ ինչից, որ խոսում էիք, չէ, մարդկային որակովորումից, այդ ժամանակվա մարդական ընկեր ունենալ ու մարդական զոհված ընկերոջ ընտանիք ունենալը, մեզ համար հելի եմ ասեմ, բառացիորեն խորան էր։ Խորանի առաջ այդքան չեմ աղոթել, ինչքան լուր աղոթքի մասին է խոսքը։ Հասկանալի։ Ինչքան զոհված ընկերոջս մոր կամ հոր կամ եղբոր կամ քրոջ առաջ, կամ տանը իրա, որտեղ դա ինձ համար, ես որ գրում էի ցուլ ես տուն, դուշման ես տուն, չգիտեմ, կարեր ես տուն, բան, իմ մոտ տպավորություն էր, որ ես մտել եմ ամենա այն տեղը, որտեղ ինձ բոլորը տեսնում են, ես թաքցնելու բան չունեմ, որտեղ իմ մեղքերը էկրանով երևում են, որովհետև ես գնացել եմ ընկերոջս հետ, ես վերադարձել եմ ընկերս հողի մեջը, ես մեկ այդ չհաշտվեցի այդ մտքի հետ, հետո չգիտեմ ճակատագիրը ինչի սենց արեց, հավանաբար հիմա էլ էլի չեմ հաշտվի դրա հետ, մեկ-մեկ որ ասում են ուժեղ ես, ասում են ուժեղ չեմ, ուժեղ եմ խաղում, որովհետև ուժեղ այդ ցավի առաջ չես կարող լինել, ուղղակի ես միշտ իմ ապրելու դևիզն այդպես, ժպիտն ու արդյունքը, որ իրար ես խառնում, ամենա պտուխտվով արժեքն է։ Երբեք ցինիկ հումոր չեմ սիրել, ոչ էլ սենտիմենտալ պիշտ։
երկուսը պիտի արժեք ունենան ու խառնես իրար։ Դավիթ, բաց նամակը, որը գրել էիք, որը նվիրված էր տղերքին, հիմա ինչ կգրեիք? Չգիտեմ, բաց նամակը որն էր, որ մեկի հետ էք, բայց… Բաց նամակը, որ ներեղություն էիք խնդրում։ Ցավոք սրտի հետ ներեղությունը երբեք չի ազդի։ Ես հովի մեջ գիտեմ, ինչ չեմ արել։ Մի անգամ ասեցի, եթե արդեն պարտակիցներից դիմելից ասեցի, մի քանի հոգի կային ծանր էին տանում, ասի, եթե արդեն դեպքը լսելուց ինքնասպան չենք եղել, այդ ուժը մեջ ներս չենք ունեցել, որ այդպես անենք, որ իրանց հետ գնանք, ուրեմն դատապարտված ենք ապրել, որտեղ խփողի նպատակը շարունակությունն էլ վերացնելն է, չէ՞։ Հիմա եթե մենք մեզ կործանում ենք, փորձում ենք թուլանալ, բան, նշանակում է խփողի ոչ ենք շարունակում։ Խփողը չգիտեմ ով, դավաճանն է, անդավաճանն է, թշնամինը, մեջի թշնամին, ով որ է, ում պատճառով որ եղել է, մենք իր արածի գործն ենք շարունակում։ Եթե այսօր Ադրբեջանը ուրախ է Վարդան Ամալյանի կորստով, ավելի ուրախ կլինի Վարդան Ամալյանի եղբոր և հոր կորստով, չէ՞։ Հիմա բնականաբար Վարդանի ընտանիքը շենացնելը ինձ համար իր արած գործի հակառակն է։ Եթե սպահին ես ֆիզիկապես ի վիճակի չեմ վրեժ լուծելու և ումից չգիտեմ, սպանության մասին է խոսքը։ Ի վիճակի չեմ, ես չգիտեմ կոնկրետ խփողնով ա եղել։ Իմ գրած այդ տեսիլքով Վարդանս ասեց ինձ խփողը խփնվեց, բայց ստեղ ընկերներ ենք։ Միգուցե տեզերքում իսկապես այդպես է, ամենակի իր ֆունկցիայով ա եկել։ Չգիտեմ ինչ ա, ամենայն դեպս ես միշտ ասել եմ, իմ դեմ, տղայիս դեմ կռվող ադրբեջանցին, որը իր հայրենիքը սիրում ա, ինձ համար որպես մարդ ԿՊ-ականից թանկ ա։ Ուտեղ ինձ իր հայրենիքն է։ Ինձ իր երկինն է եկել, փրկիտ նորմալ է, մենք պետի կրվենք, չէ, պատերազմ ու խաղաղությունը եք որցի նման բան է։ Դրանք պետի իրար սիրեն, որ պտուղ տան։ Երազը ձեր, ձեր երազը, որտեղ ձեր տղայի հետ խոսել եք, դուք ասել եք, որ ձայնը լսել եք, այո։ Երազ չէ, քնից արթնացա և իր ձայնից արթնացա, որտեղ շատ վատ էի, քնից մեջ հասկացա, որ վատ եմ, արթնացա, շունչս կտրում էր, իր հոգեհանգստ պիտի լուսադեմին, իր հոգեհանգը արդեն պիտի արթնանայինք, իր հոգեհանգստի օրն էր։ Իր ձայնը լսեցի, հավանաբար, չգիտեմ, ինքնազգացողությունն էր, ինչ, շատ ակնհայտ, շատ ակնհայտ։ Այդ պահին եղբորս երկու տղաներս էին կողքը, երկու տղաներ էր եղբորս։ Եվ ես փորձեցի իրանցից հեռանալ, որ այդ ձայնի հետ խոսեմ։ Ես իմ մեջ էի խոսում, բայց իր ձայնը բառացիորեն լսում էի։ Էլ չեղավ այդպես բան, որ ես շարունակեմ ինչ-որ բան անել, բայց իր ներկայությունը միշտ զգում եմ։ ներկայությունը զգում եմ, մտքով զրուցում եմ, էլի բաներ ա ինձ ասել մեկ-մեկ, բայց այդպես ակնհայտ, որ ձայնը լսեմ, էլ չեղավ, հավանաբար ինձ հանգստացրեց, ինձ, չգիտեմ, ուշ տվեց ու պիտի ասեմ, Նանա ջան, իսկապես մերոնք էլ զգացին, որ իր հետ խոսելուց հետո ես ինձ հավաքեցի, շատ ուժեղ արթնացա ու բոլորին արթնացրեցի, բոլորին ասի, որ ձեզ դու սպահեք, սա իր բանունա, թողումն ա մեզ, մեզ պիտի ուժեղ պահենք, այդքան բան։ Եվ ինչքան էլ ինձ ասեմ, որ ես ուժեղ եմ, ես այդ օրը ինքն էր ինձ այդ հնարավորությունը տվել և բացի ինձնից մնացածս էլ, թե քույրերս, թե կինս, թե որդիս կարողացան իրենց պահել այնպես, ինչպես հարկն է, ինչպես պատվով զինվոր ճանապարհովն է։ Չեմ կարողանում պատկերացնել… Պետք չի պատկերացնել, իսկապես պետք չի։ Այո։ Հա։ Ինչ ենք անելու։ Լավ ենք անելու։ Լավ ենք անելու։ Հաստատ։ Չէ, ես հիմա մի բան ասեմ, ասել եմ շատ կրկնել, ցավոք սրտի գրածս երգերի մեջ մի փոքր բառը թույլ չեմ տա ասել, մարգարեություն, բայց գուշակություն կարող եմ ասել, որտեղ լիքը երգեր չգիտեմ ինչի էի գրել, 20, 25, 15, 5 տարի առաջվա գրած երգեր, ինչի գրեցի։ Այսինքն, եթե Վարդանը չէր զոհվել, ես ինչի էի գրել այն տեքստը, որ մենակ մնացի,
menac mânați gorță, vorbesc poezia în grel, e vartaniza o veluță arăce. De meci mi te ca să mă vorbesc, sunt în veluț la chef arăți, beți, ridicuna eli menac mânați, sens. Ești că menac, menac izgat să văd să fii să caire, uite, e vorbesc să nu din seama la mine, meți, lusavol ori ța el. E șarnac mă mânat, e tolă. Este tolă cel corțel din meci. Este tolă iscapes, era știuținov, ես վերջի մի քանի տարիներ նշում եմ, անպայման որևէ ձևով նշում եմ, զոհվել օրը ուղղակի չեմ գնում Երևանում, այդ օրը հանել են իմ օրացույցից, հա։ Մի խոսքով, միշտ ասում եմ, որ չգիտեմ, միտքս երևի խառնվեց իրաշը մոռացա իմնեն, հա։ Գիտեք, սա այն թեման է, որ հա, հա, հիշեցի ինչ եմ ասում, ներողություն, հա։ Ուրեմն, այդ ժամանակվա գրած երկերը ցավոք սրտի այսօր ավելի ակտուալ դարձան, իսկ հիմա ավելի լուսավոր բաներ են գրում։ Ուզում եմ չարախոս… Մտածված եք դան։ Չէ։ Ուզում եմ չարախոսներին և չարամիտներին ցավացնեմ, ասել, որ չարի իշխանությունը արդեն գնացել է։ Հա։ Ես այդպես եմ զգում, ես զգում եմ ինչ-որ լուսավոր բաներ եմ տեսնում։ Միգուցե լույսը այն է, որ երկում ամեն ինչ լավ է, այստեղ ժանդամ։ Բայց դե չէ, ես աշխարհի վրա էլ բան կփոխվի և դա մենք կնկատենք։ Ես միանման մտածող խելացի մարդկանց երբեմն շատ եմ լսում, շատ հետաքրքիր մարդկանց, բոլորը լույսից են խոսում, բոլորովին վերջերս Երևանի քահանա մեր մարտական ընկեր Տեր Հովհաննեսի հետ զրույց ունեցա, և ինքը ակնհայտորեն ասեց այդ լույսի մասին, նաև ասեց, որ սատանայի իշխանությունը գնաց, այո։ Եվ մենք մտնում ենք լուսավոր դաշտը։ Չեմ ուզում բառացիորեն ինչ-որ արժեքներից խոսամ, որ վաստակելու ենք, բայց ժամանակը կգա կտեսնենք։ Նույնիսկ տարածքային առավելությունների մասին է խոսքս, աստված առաջ։ Աստված առաջ։ Էլ չեմ ուզում, էլ չեմ ուզում շարունակեմ։ Չեմ ուզում, որովհետև դուք այնքան հուսադրող եք խոսում, հիմա այնքան հուսադրող եմ ասած։ Հանկարծ հակառակը չասեմ, չէ։ Չէ, որովհետև այնքան կարևոր է, այնքան լավատեսորեն է։ Գիտեք, այդ ցավը, որը դուք ունեք, ձերը ուրիշ է, բայց ես էլ ունեմ, իմն էլ այն։ Հասկանում եք, ինձ երբեմն հարցնում են, ինչ ես դու գիշերը գնում Երևանում։ Ես չեմ կարող բացատրեմ, ես ինչ եմ, ինչու եմ հենց գիշերը գնում ու ինչ եմ անում գիշերը Երևանում, բայց միշտ մարդ է լինում, փորձում եմ գնամ, որ մենակ լինեմ, բայց միշտ մարդիկ եմ լինում, երևի իմ նման էլ շատերը կան։ Չգիտեմ, դա բոլորիս ցավն է, ամեն մեկը զյուրովի։ Ես իսկապես հպարտ եմ։ Գիշերը ես շատ եմ սիրում, Երևանում էլ հետ է։ Դրա համար ինձ համար Երևանում գնալ, լռել, գալը, լռել ուղղակի։ Որտեղ Երևանում ամենաշատը մենք լռություն ենք բարդ։ Այո։ Որտեղ լռելուց սկսում ես քո հետ խոսել, քո մեջ։ Սկսում ես քո մեղքերը շարել այնտեղ, որտեղ պետք։ Մենք դեռ կվերադառնանք, մենք դեռ կխոսենք, մենք դեռ շատ ասելիք ու ապացուցելու բան։ Շատ հաճելի էր ձեր հետ խոսել, ուրախ եմ։ Ինձ ևս շատ հաճելի էր, և ես իսկապես պատվով եմ ձեզ հյուրընկալել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Կհանդիպենք լավատեսորեն հաջորդ շաբաթ առայժմ։